Wach, schön im Schatz, Lilly Garten, gerne hinein. Das hat mich erst nicht darin an, ja, was mir mit Poker gepäck in Schimas in Hosenk, nach Osmem Schnorr Havorem, Bolor, mehr Achtschikneri, Pad Bernere. So, was ein Bariga Lust mehr Bolor, Norreknerin. Du schatz dich, Tweirumek, schatz dich, Jamanekinek, Miazel, hier, Amen, Laft, Himumek, was daher regt dir an, und hat kum hast das Gehammus weg. Ուզում եմ շնորհավորեմ առանձնահատուկ մեր այն աղջիկներին, ովքեր որ այս կատալոգում անցել են իրենց առաջին քայլը եւ հաշված օրեր հետո, որովհետեւ մեր կատալոգը շատ շուտով փակվում է, մեզ մնացել ընդամենը 1 օր։ Մեր աղջիկները, ովքեր որ նորեկներ են եւ այս կատալոգում անցել են իրենց առաջին քայլը, հնարավորություն կունենան ստանալու հաջորդ շաբաթվանից սկսած իրանց հերթական գնումի հետ իրանց նվերը։ Ինչ է նորեկի նվերը, ինչ է, քանի որ մենք դեռ ունենք աղջիկներ, ովքեր կոր կհասցնեն հաստատ ձևակերպեն և վճարեն իրանց պատվերները, որպեսի ստանան իրանց նվերը լվացքի փոշի, լաքահանիչ և կոնդիցիոներ։ Հիանալի հավաքածու ցանկացած մարդու համար, որովհետև այդ այն ապրանքներն են, որոնք որ մեզ միշտ պետք են գալիս մեր առօրյայում։ Եվ ուզում եմ մի փոքր կիսվել, երբ որ ես էի նորեկ, ինչ նվերով դիմավորեց ինձ ընկերությունը, քանի որ մեր ցանկացած նորեկ ցանկացած ժամանակում, հա, ունի իր նվերը։ Նույնը եղել է բնականաբար, երբ որ ես եմ եղել նորեկ, երկու տարուց ավել առաջ, երբ որ ես գրանցվեցի ընկերությունում, դա գարուններ, մարտամիսներ, եւ մեր ընկերությունում հայտնվել էր մի շատ հետաքրքիր օծանելիք, որը որ նորույթ էր այդ կատալոգում, եւ ես որպես նորեկ ստացա այն նվեր։ Անելով իմ առաջին գնումը, ես ստացա Կաորի Յուզու օծանելիքը որպես նվեր։ Երբևէ չեմ օգտագործել ցիտրուսային բույրով օծանելիք, բայց այս բույրը շատ-շատ հավանեցի եւ հավանում եմ ինչ օրս եւ օգտագործում եմ ինչ օրս, հատկապես գարնան շրջանում։ Եթե կհետաքրքրի, նախ կարող եք փորձանմուշ պատվիրել եւ փորձել իր բույրը, ասեմ, որ շատ կհավանեք, վստահ եմ։ Ես իրեն շատ-շատ եմ հավանում եւ նշեցի արդեն, որ հատկապես գարնան է, ինքը շատ հետաքրքիր ցիտրուսային բույր ունի, քանի որ յուզուն ինքը ճապոնական, տենց ցիտրուսային, ինչ որ մանդարինա, կիտրոնա, խառը, տենց ծառա, եւ շատ-շատ հետաքրքիր ինքը բույր ունի, շատ անուշ։ Այնպես որ, սա իմ նորեկի նվերն էր։